Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Հիմա ասեմ, խոսեմ, լավ է, վատ է, նկարահանում անեք, գցեք հեռուստատեսությամբ, կան ինձ կալանավորի։ Հենա հենց ղեկավարների մոմենտով է, իրանք իրանք գիտեն, ցավը տանի, մի չասեմ։ Ես, բայց կհանդիպեմ։ Ես կհանդիպեմ, Աստված չանա ես հանդիպեմ։ Աստված չանա, որ ես հանդիպեմ։ Լուրջ եմ ասում, էդի ինձ պետք չի։ Տոյոտա քար կրի, ծառ տնկի, քարը քարի վրա դնի, ինչ արի իր ամբողջ կյանքում։ Հա, սա նրան փնովելով մանա եկե։ Վերջում էլ չանտիկ գցեց ուսը, խաբեց ժողովրդին, ընտրին վարչապետ, ընտրվավ, մի էլ սախ հողերը ծախեց, գյուղերը ծախեց։ Ես կռվել եմ, արուն եմ թափել այդ հողերի համար։ Ես նրան ինչ հանդիպեմ, ես նրա հետ չեմ հանդիպի կյանքում։ Ինչ կասեմ, կասեմ սրիկա ես դու։ Ես եկավ կողի գյուղը, դպրոց բացեցին։ Իջա ստե մի 10 հոգի մարդ կան, ասի կայնացում երկու հատ հարց տամ, երկու լավ հարց ունեի։ Մեն էլ կայնացրի, չկայնան, մի 150 հատ անվտանգության ավտո, մինակ իր ավտոն են, չկայնան, ասին ժամանակ չունի, էլի միլիցիական։ Արա ասի 2 րոպե չունի, ես հարց պետք է տայի, էլի երկու հատ լավ հարց ունեի։ Հիմա տվեք էլ։ Չէ, հիմա չեմ տա։ Այտենց գնաց, գնաց ուրիշ տեղ։ Չկայնավ։ Դե եթե ժողովրդական ղեկավար ես, ժողովուրդ էր, կայնացրի, կայնեիր, հիմի։ Ինչ տարբերություն, ես եմ, թե քո մարզպետն ա։ Տարբերություն կա։ Կամ խոսքի դպրոցի դիրեկտորն ա։ Սաղ իրանց են արել, սաղ իրանցով են արել։ Այդ տականքի անունը իմ մոտ մի տվեք։ Բա ինչ ասենք, մեր բոլոր հարցերը Այդ թուրքի, այդ եկեղեցա քանդի անունը իմ մոտ մի տվեք, երևի սրանով սահմանափակենք, հա, ինձ թվում է ամփոփեցի, պրծա ով ա ինքը։ Թե ժողովրդի մասին մտածի։ Իր ինքը թիմ չունի։ Իրա թիմին ասեմ, որ թիմ չի։ Ոչ ուզում եմ տենամ, ոչ էլ ուզում եմ հանդիպեմ։ Այդքան բան կարող եմ ասել։